Արցախյան պատերազմից հետո առաջին քայլը, որ պետք է անի Հայաստանյան հանրությունն իր սխալները վերլուծելն է։ Այս մասին առավոտ AM-ի ներդրումը ասել է նախագահ Արմեն Սարգսյանը։ Պետք է հետ նայենք եւ տեսնենք, թե ինչ սխալներ են կարել այս 30 տարվա ընթացքում, ոչ թե որպիսի ինչ-որ մեկին մատնացույց անենք եւ մեղադրենք, այլ ուղղակի մեր եզրակացությունն անենք, թե մեր ապագա կյանքում ինչ չի կարելի անել կամ ինչպես է ճիշտ անել, ասել է նա։ Երկրորդ քայլը հստակ տեսլական ու ծրագիր ունենալն է, որի հիմնակարը պետք է լինի թերություններն ու առավելությունները գնահատելը։ Նույնիսկ մեր ճշնամին այդ ճանապարհով է անցել Ղարաբաղյան առաջին պատերազմում խայտրակ պարտություն կրելուց հետո նրանք կարողացան գնահատել իրենց առավելությունները, որոնք են բնական ռեսուրսները՝ նավթ ու գազ, էներգետիկ խաչմեր ու Կասպից ծովից եւ Կենտրոնական Ասիայից եկած նավթի եւ գազի բնական ճանապարհն դեպի եվրոպական շուկաներ եւ հարաբերությունները Թուրքիայի հետ։ Այս երեք գործոնը, որպես առավելություն օգտագործելով, եկան հասան 26 տարի հետո մեզ համար շատ ցավալի եւ ողբերգական իրավիճակի, ասել է Սարգսյանը։ Ըստ նախագահի, Հայաստանի գլխավոր առավելությունը տաղանդավոր մարդիկ են, թե երկրում, թե Սփյուռքում։ Պետք է հստակ ծրագիր ունենալ եւ օգտագործել առավելությունները, որ մարդկային ռեսուրսներն են, ներգրավել մեր հայրենակիցներին արհեստական խոչընդոտներ, պատեր չդնել նրանց ներգրավելու համար, ասել է Սարգսյանը։ Հարաբերության նախագահ Արմեն Սարգսյանն այսօր ընդունել է արտադրության նախարար Ռուստամ Բադասյանին, քննարկվել է վերջերս ազգային ժողովի կողմից ընդունված եւ Հարաբերության նախագահի ստորագրմանն ուղարկված դատական օրենսգիր համանրադրական օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենսդրական փաթեթը։ Նախարարը նախագահ Սարգսյանին պարզաբանումներ է ներկայացրել օրենսդրական հիշալ փոփոխությունների վերաբերյալ։ Նախագահ Արմեն Սարգսյանը նաև հանդիպել է ազգային ժողովի խմբակցություններում չընդգրկված պատգամավորներ Թագուի Թովմասյանի, Սոֆիա Օվսեփյանի, Վարդան Աթաբեկյանի և Սերգեյ Բագրատյանի հետ։ Հանդիպանն անդրադարձ է եղել ներքաղաքական իրավիճակին, երկրում առկա ճգնաժամերին ու դրանց հաղթահարման ուղիներին և այդ համատեքստում արտահերթ խորհրդարանական ընտրությունների անցկացմանը։ ԱԺ պատգամավորները հարաբերության նախագահին են ներկայացրել իրավիճակի հանգուցալուծման շուրջ իրենց մոտեցումներն ու տեսակետները։ Արմենիա 24-ի տեղեկություններով ազգային ժողովի Միքայելի խմբակցությունը մտադիր է հաջորդ շաբաթ ԱԺ-երթական քարորիայում քննարկել ընտրական օրենսգրքում փոփոխություններ կատարելու նախագիծը։ Հիմնական փոփոխությունը վերաբերելու է ռեյտինգային ընտրակարգը հանելուն, կսահմանվի ամբողջական համամասնական ընտրակարգ։ 1-2 այլ փոփոխություն եւս նախատեսվում է փաստորեն իշխանությունը մտադիր է ընտրությունների գնալ գործող ընտրական օրենսգրքով որոշակի փոփոխություններ կատարելուց հետո։ Խոսելով այն մասին, թե ում հետ է Ռուսաստանի Դաշնությունն այժմ ընկերություն անում, նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը նշել է, որ այդպիսի երկրներ շատ կան եւ փոխշահավետ համագործակցության համար կար լայն տարածք։ Նման հարաբերություններն ավելի շատ են սանախքին խորհրդային միության ամբողջ տարածքն է, բացառությամ Վրաստանի, Ուկրաինայի եւ Բալթյան երկրների մենքի անալի հարաբերություններ ունենք ԱՊՀ հարաբերությունների հետ, ավելի խոր ինտեգրում ԵԱՏՄ երկրների հետ, ասել է Պեսկովը։ Անվանելով նաեւ Ռուսաստանի եւ Բելարուսի միութենական պետությունը կարևոր ինտեգրման գործընթաց նախքին ԽՍՀՄ տարածքում։ Մեծ Բրիտանիայի վարչապետ Բորիս Ջոնսոնը միացել է աշխարհի ավելի քան 20 առաջնորդի կոչին ստեղծել նոր գլոբալ կարգավորում, որպիսի աշխարհին օգնեն պատրաստվել ապագա համավարակներին։ Համաշխարհային առաջնորդներն այդվում Ֆրանսիայի նախագահ Մակրոնը եւ Գերմանիայի կանսլեր Անգելա Մերկելը։ Համաշխարհային առաջնորդների համատեղ նամակում ասում են, որ կորոնավիրուսն ամենամեծ մարտահրավերն է երկրորդ համաշխարհային պատերազմից ի վեր։ Նրանք ասում են, որ առողջապահության ոլորտում եւս մեկ համավարակը կամ ճգնաժամը ոչ թե եթեի, այլ երբի հարց է։ Ֆուտբոլի Ռումինիայի հավաքականի գլխավոր մարզիչ Միրել Ռադոյը Գերմանիայի ընտրանուն 0-1 հաշվով պարտվելուց հետո արդեն խոսել է Հայաստանի ազգային թիմի մասին, որը լինելու է ռումինացի մասնագետի հաջորդ մրցակիցը։ Ինձ համար անակնկալ չի Հայաստանի հաղթանակն Իսլանդիայի նկատմամբ, այդ թիմը երբ չի խաղում հերիք Մխիթարյանը, շատ համախմբված է եւ ագրեսիվ, խաղացողները հասկանում են, որ միայնակ չեն կարող լուծել խաղի ելքը, ուստի սկսում են թիմային խաղ ցուցադրել։ Հայաստանի հավաքականն անհարմար մրցակից է մեր համար, քանի որ հայ ֆուտբոլիստները նմանվում են մարտիկների, ավելի պայքարում են դաշտում, քան խաղում։ Նրանք շատ արագ են արձագանքում ցանկացած իրավիճակի։ Մեզ շատ դժվար խաղ է սպասվում առաջիկայում, ասել է ռումինացի մասնագետը։